Հայտարարություն Հայոց համազգային միասնություն կուսակցությունը, իդեմս կուսակցության նախագահ Միհրան Պողոսյանի, խորապես գիտակցելով իր քաղաքական եւ բարոյական պատասխանատվությունը հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ապագայի հանդեպ, ինչպես նաեւ սատար կանգնելով հայոց պետականության պահպանմանն ու զարգացմանը, հաշվի առնելով հայ առաքելական եկեղեցու նկատմամբ տեղի ունեցող ոտնձգությունները, առաջարկում է միասնության նախագիծ։ Հայաստանի Հանրապետության հերթական կամ արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցող ընդդիմադիր քաղաքական ուժերը համաձայնության են գալիս հետևյալ սկզբունքի շուրջ. Եթե որևէ ընդդիմադիր կուսակցություն կամ կուսակցությունների դաշինք ընտրությունների արդյունքում հավաքում է 50%-ից պակաս քվեներ, սակայն մյուս ընդդիմադիր քաղաքական ուժերից առավել, ապա մյուս ընդդիմադիր կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները պարտավորվում են ապահովել այդ ուժի, կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի օգտին անհրաժեշտ քվեների համախմբում, որպեսզի կանխվի գործող իշխանության վերարտադրությունը եւ ապահովվի քաղաքական փոփոխություն։ Եթե որևէ ընդդիմադիր քաղաքական ուժ կամ դաշինք հաղթահարում է 50%-ի շեմը, ապա սույն հռչակագիրը դադարում է գործել եւ քաղաքական միավորները գործում են ինքնուրույն հիմքով։ Սույն հռչակագիրը չի ենթադրում կոալիցիայի ձևավորում, այլ ուղղված է ընտրական փուլում ընդդիմադիր ուժերի քվեային համախմբմանը, ժողովրդավարական գործընթացների պաշտպանման եւ իշխանության փոփոխության նպատակով։ Հայոց համազգային միասնություն կուսակցության նախագահ Միհրան Պողոսյան